Եվ նստավի վերալորան, եւ բազում կսանդերցս յուրիաս տարածանին ի վերա ճանապարհին, եւ այլ ոստի ծառոս հատանին եւ արկանին ի ճանապարհին, եւ որ առաջին եւ ըսկին երթային, ագին եւ ասին, օսաննա վարդելուն, օրդյար դրկասը տանությարը, Որդյալ պատավորությունը գրիտյահոր մերոդարդի, բաղություն հերգիս եկ արդի բարձով։ Oh.
Վանսանապատ քաղաքսեր գյուղ և զամենայն բնակիր Իսոցավ. Mm-hmm.
քանի ժամի հետո։ Չէի քանի։ Մարիամ ջան, հանգիստ կանգնեք, Մարիամ։ Անուշիկ ջան, հանգիստ կանգնեք, բալել։ Էրե։ Մարիամ ջան, մի քիչ հետ եկեք։ Հետ եկեք։ Հա, չէ, չէ։ Այդ դեպքում ես նոր կողմով ասեմ դուրս գալու։